Աշխատանքի, սոցիալական և միգրացիայի հարցերի նախարարությունում արդեն 2 օր է, ինչ գործում է Արագ արձագանքման զանգերի կենտրոնը։ 114 կարճ համարին կարող են զանգահարել հանրապետության ցանկացած կետից։ Հայաստանի հանրապետությունից կարող են միանալ Հայաստանի հանրապետության սոցապնախարարության Արագ արձագանքման թեժգծին։ Անհրաժեշտության դեպքում հայաստանյան գործընկերները կապը կփոխանցեն Արցախ։ Արդեն 2-րդ օրն է գործարկվել է զանգերի կենտրոնը, իհարկե կար անհրաժեշտությունը, դա արվում է մեր քաղաքացիներին սպասարկելու որակն ավելի բարձր մակարդակի հասցնելու համար, և դա ևս մեկ քայլ է, որպեսզի մեր քաղաքացիները խուսափեն ավելորդ քաշքշուկներից, խուսափեն ավելորդ անգամ շրջաններից մայրաքաղաք հասնել և ինչ որ հարցի համար դիմել սոցապնախարարություն, և այսուհետ հնարավոր է միայն զանգահարելով 114 թեժ ստանալ իրենց հարցերի պատասխանները, այն հարցերի, որոնք մեր նախարարության լիազորությունների շրջանակներում են։ Մարտի 2-ին հենց զանգերի կենտրոնի ակտիվացման առաջին օրը թեժգից է զանգահարել 400 քաղաքացի։ Անի Թովմասյանի խոսքով հարցերը տարբեր բնույթի են, վերաբերում էին հետպատերազմյա սոցիալական աջակցության ծրագրերին։ Անհրաժեշտության դեպքում թեժգծի օպերատորները կարող են կապը փոխանցել հարցի հասցեատեր համապատասխան բաժնի աշխատակիցներին։ Սոցապնախարություն, թեժգից, բարև ձեզ, մտնում եք էլեկտրոնային հասցեն, տվյալ էլեկտրոնային հասցեով փոխում եք, այո, խնդրեմ, ստեսություն։ Թեժգիծը աշխատում է առավոտյան ժամը 9-ից մինչև 18:00 հիմնական ռեժիմով, իսկ մինչև 21:00 կատարվում է հերթապահության կարգով, մեկ օպերատորի ընդգրկմամբ։ Հնարավոր է այդ ժամանակաընթացքում լինի ծանրաբեռնված գիծը, դրա համար մեր քաղաքացիներին խնդրում ենք ներողամիտ գտնվել։ Նախարարությունը պատրաստ է ընդունել նաև քաղաքացիների առաջարկները, մեկնարկած ծրագիրը կատարելագործելու վերաբերյալ։ Դիանա Սարգսյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլրատվական։